Հարգելի գործընկերներ, ես մոտեցել եմ ամբիոնին արձանագրելու համար, որ մեր ընդդիմադիրները զբաղված են պարզագույն ստախոսությամբ այստեղ։ Եվ այդ ստախոսության լաբորատոր նմուշը քիչ առաջ այստեղ արտահայտվեց։ Մի քանի օր առաջ ձեր առաջնորդը, Վեգարով առաջնորդը հայտարարել էր, սուտ էր տարածել, որ Ալիևը ինչ-որ մի երկի ներքո շրջում է, չգիտեմ, Շուշիով, հա, և ձեր էլի առաջնորդը երեք կարծեմ հայտարեց, որ ինքը սխալվել է, արձանագրեց, որ ինքը սուտ տեղեկություն է տարածել։ Հիմա ձեր պատգամավորը, որ ասեց ու գնաց, թուրք եծակինով ասեց ու գնաց, ինքը եկավ, նույնիսկ ձեր առաջնորդի հերքած սուտը կրկին էս ամբյոնից տարածեց, և դու, և հետո խոսում եք սրբությունից, սրբազանությունից, ես ասեմ, և խոսում եք սրբությունից, սրբազանությունից, սրբազան պայքարից, և դրա տակ փորձում եք այս շարժման, այս քաղաքական գործընթացները կրոնական քրիստոնեական երանգավորում տալ սրան։ Հարգելի գործընկերներ, դուք քաղաքական հեթանոսներ եք, գիտեք ինչու, որովհետև Հայաստանում 2018 թվականին հաստատվել է նոր քաղաքական հավատամք, դա կոչվում է ժողովրդավարություն։ Դուք, որպես քաղաքական հեթանոսներ, ուզում եք վերականգնել 5 քաղաքական հավատամքը, որի անունն էր գողապետություն։ Եվ ձեր քաղաքական հեթանոսության շարժումն էլ ունի քաղաքական հեթանոս առաջնորդ։ Դուք էլ ժողովրդի անունից խոսալով, հարգելի գործընկերներ, թաքնվա ձեր քաղաքներ եք էլի, որ անկեղծ եմ խոսում ձեզ, կարող է ձեր դուրը չգա, բայց անկեղծությունը համենայն դեպս գնահատեք, դուք էն աստիճան քաղաքականապես սնանք եք, որ քաղաքական տեքստ և տեսլական գեներացնելու անկարողությունից դրդված, հոգևորականի սքեմի ներքո փորձում եք այսօր Հայաստանում քաղաքական իշխանություն զավթել, իսկ գնահատականը ձեր, նորից եմ ասում, սա է, դու քաղաքական հեթանոս եք, և Հայաստանում փորձում եք գեներացնել քաղաքական հեթանոսական շարժում, որպեսզի վերադառնաք քաղաքական գողապետությանը, բայց Հայաստանում նոր քաղաքական հավատամք կա և վերադարձ անցյալին անհնար է, ուզում եք վեղարների տակ թաքնվեք, ուզում եք սքեմի տակ թաքնվեք, ինչի տակ, ուզում եք թաքնվեք, ինչ կերպարանքով ուզում եք գաք։